Առաջին եթերում դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը։ Հայաստան-ՆԱՏՕ հարաբերությունները սկիզբ են առել դեռևս 1992 թվականից, երբ Հայաստանը միացավ Հյուսիսատլանտյան համագործակցության խորհրդին։ Այդ ժամանակներից սկսած Հայաստանի բոլոր իշխանությունները նպաստել են ՆԱՏՕ-ի հետ հարաբերությունների ամրապնդմանը։ Ներկայումս հայկական զորամիավորումներ կան Աֆղանստանում, միջազգային անվտանգության աջակցության ուժերի կազմում և Կոսովոյում ՆԱՏՕ-ի միջազգային խաղաղապահ ուժերի կազմում։ Երևանում է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի կանանց խաղաղության և անվտանգության հարցերով հատուկ ներկայացուցիչ դեսպան Մարիետ Շուրմանը։ Բարև ձեզ։ Մեզ կօգնի Վլադիմիր Տեր-Ղազարյանը, նախապես շնորհակալ եմ, Վլադիմիր։ Նախ ինչ նպատակով եք Հայաստանում եւ արդյոք առաջին անգամ եք։ This is indeed the first time that I am in Armenia, and the purpose of my visit is really to come to listen and learn to Armenia, and to learn from what Armenia has been doing in promoting equal participation of men and women in issues of peace and security. Առաջին անգամ Հայաստանի Հանրապետությունում սկզբունքորեն այցելությանս հիմնական նպատակն է հասկանալ, թե Հայաստանի Հանրապետությունը ինչպես է նպաստում նման գործընթացների զարգացմանը, մասնավորապես կանանց մասնակցությունը խաղաղության ու անվտանգության ամրապնդման հարցերում դիտարկելով։ Իսկ Հայաստանի մասին մինչ այս ինչ գիտեիք։ Քանի որ նոր եք նշանակվել, ինչքանով ես։ I have been appointed as NATO Special Representative for Women, Peace and Security in October last year. Անցած տարվա հոկտեմբերին եմ նշանակվել կանանց խաղաղության անվտանգության հարցերով ներկայացուցիչ, ՆԱՏՕ-ի հատուկ ներկայացուցիչ. And before that I've been working for 17 years as a diplomat for the Dutch Ministry of Foreign Affairs. Մինչ այդ 17 տարի աշխատել եմ որպես դիվանագետ Հոլանդիայի կամ Նիդերլանդների արտաքին գործերի նախարարության համար. And in some of these postings I had to do also, I didn't have to do directly with this specific region. So this is really the first opportunity for me to really understand and grasp the situation of Armenia and to see to what extent and where we can support Armenia in its endeavors. Պաշտոններիցս շատերում ես անմիջական կապ չեմ ունեցել աշխատանքումս տվյալ գործունեության հետ, համենայնդեպս սա առաջին փորձն է, ինչպես արդեն հասկացաք, եւ սա նաեւ առաջին հնարավորությունն է ինձ համար հասկանալու, թե Հայաստանը ինչ է անում այդ ուղղությամբ ապահովելով կանանց մասնակցությունը խաղաղության ու անվտանգության գործընթացներում։ Հայաստանը շատ լավ է գիտակցում ՆԱՏՕ-ի հետ հարաբերությունների կարևորությունը։ Իսկ ՆԱՏՕ-ում ինչպես են գիտակցում Հայաստանի կարևորությունը։ The partnership with Armenia is of critical importance to NATO. Գործընկերությունը Հայաստանի Հանրապետության հետ վճռական նշանակություն ունի ՆԱՏՕ-ի համար։ And also the purpose of my visit and also of my specific agenda on promoting equality, equal participation of men and women in peace and security is an effort to further deepen that partnership. Բացի այդ, կոնկրետ այս նախաձեռնությունը, որը միտված է ապահովելու հավասար հնարավորությունները եւ կանանց եւ տղամարդկանց համար զինված ուժերում կամ պաշտպանության գործընթացներում եւս մեկ ապացույց է, որ ՆԱՏՕ-ն ուշադրություն է դարձնում Հայաստանում նման գործընթացների իրականացմանը եւ համագործակցության խորացմանը. Armenia is a key contributor also to NATO-led peace operations, and it's a key partner also as part of the common community of values that we collectively try to defend. Հայաստանը մաս է կազմում ՆԱՏՕ-ի խաղաղապահ առաքելությունների եւ համապատասխանաբար մաս է կազմում գործընկերական հարաբերություններում, որոնք որ ՆԱՏՕ-ն նախաձեռնում է նաեւ այս տարածաշրջանում. And a very core part of those common values are indeed equal rights and opportunities on which we have built our freedom and our peace. Կան ընդհանուր արժեքներ, որոնք այսօր Հայաստանի Հանրապետությունը կիսում է ՆԱՏՕ-ի հետ, եւ այդ ընդհանուր արժեքների մի մասը վերաբերում է նաեւ խաղաղությանը ու խաղաղապահ առաքելության իրականացմանը։ Եվ կանանց մասնակցությանը բանակային գործին։ Դուք ասում եք տպավորված եք մեր կանանց բանակում տեսնելով։ Correctly. Today I had the opportunity to meet women both in the Ministry of Defense, female commanders and also the young cadets. Ճիշտ այդպես, այսօր ես հնարավորություն եմ ունեցել տեսնելու կին հրամանատարների, պաշտպանության նախարարություններում, ինչպես նաև երիտասարդ զինվորականների։ And I'm particularly impressed by their eagerness to contribute to the safety and the security of this country and even to the safety and security of people abroad in global operations. Մասնավորապես տպավորված եմ նրանց հանձնառությամբ ու ցանկությամբ ապահովելու խաղաղությունն ու անվտանգությունը այս երկրում, ինչպես նաև ապահովելու խաղաղությունն ու ապահովությունն ու անվտանգությունը նաև այլ երկրներում։
Մեր աղջիկները դեռ առաջապահ դիրքերում չեն, բայց բանակում ծառայում են։ Հիմա եթե մի օր էլ մենք համարձակվենք գնալ այդ քայլին, այսինքն կինը զենք վերցնի առաջապահ դիրքերում, դա ինչպես կդիտվի ՆԱՏՕ-ին։ We, through our collective action plan that NATO signed with all its allies and partners, we committed ourselves to promote more participation of women in our peace operation. Ընդհանուր գործողությունների աշխատանքային կամ գործողությունների պլանում, որը որ մենք ստորագրել ենք Հայաստանի Հանրապետության հետ, առանձին առաջադրանքներ կան, որոնք վերաբերում են կանանց առավել ակտիվ դարձնելուն խաղաղության, անվտանգության նոված առաքելության շրջանակներում։ And that will be at all levels and in all functions. Եվ այդ ակտիվությունը պետք է ցուցաբերվի բոլոր մակարդակներում, բոլոր գործառույթների իրականացման ընթացքում։ And I think it's important to stress that it's partly because I think it's their right, it's the right to equally participate in contributing to a better future, to peace and stability. Շատ կարևոր է նշել, որ դա նաև նրանց իրավունքն է եւ այդ դրանով մասնակցությամբ անվտանգության ու կայունության ամրապնդմանը նրանք իրականացնում են նրանց այդ իրավունքը կանայք։ So as we say, it is the right thing to do, but it's also a smart thing to do. Պատասխանաբար մենք ասում ենք, որ դա ճիշտ բան է եւ մյուս կողմից նաև շատ խելացի քայլ։ Because we have learned in practice, also for instance in the operations in Afghanistan, where Armenia is an active contributor, that we are performing better and delivering better results when we have women in our troops. Որովհետև մենք գործառնական պրակտիկայով ցույց ենք տվել, որ շատ ավելի արդյունավոր է միավորի աշխատանքը, ռազմական միավորի աշխատանքը, երբ կանայք կան նրանց շարքերում։ Ասենք Կոսովո մեկնի հայկական կանանց զորամիավորումը։ That would definitely be an option. It's very much welcome. And I can also explain you what they will do and why we will need them. Դա հնարավոր է եւ նույնիսկ ողջունելի եւ մենք կարող ենք հստակ բացատրել, թե ինչ կոնկրետ կարիքների համար կարող ենք օգտագործել այդ ռեսուրսը։ Հասկանալի։ Clear. So, just to explain, what we've seen, with women in our troops, why we need them in peace operations is because often in many contexts and societies, they are the only ones that can engage with local women. Սկզբունքորեն առաջին եւ ամենակարևոր նպատակը կանանց ներգրավելու խաղաղապահ առաքելության շրջանակներում դա այն է, որ նրանք առաջինն են, որ կարող են եւ ամենաանհրաժեշտ օղակն են, որ կարող է կապի մեջ մտնել տեղացի կանանց հետ։ So we've learned that when we send women out to gather intelligence, they come back with more information and better information. Հետախուզական տվյալների հավաքագրման առումով կանանց նման առաքելությունները շատ ավելի ընդարձակ, ավելի լայն տեղեկատվություն են կարողանում քաղել, քան տղամարդկանց։ Because they cover the total population, and that allows us then to limit the risks, to limit the risk for our own troops, and at the same time to design better interventions which better target the need of the entire population. Քանզի նրանք կարողանում են շատ ավելի լայն շրջանակ վերցնել տեղեկատվության հավաքագրման, իսկ դա մի կողմից նվազեցնում է ռիսկերը մեր զինված ուժերի համար, իսկ մյուս կողմից ընդգրկում շատ ավելի մեծ ներգրավվածություն, մասնավորապես համայնքների տեղացի բնակչության կողմից։ Ինչ տոկոս են զբաղեցնում կազմում կանայք ՆԱՏՕ-ի կազմում։ Armed forces. Yeah, so that's the armed forces of the allies that are the NATO forces. The overall percentage of women is 10.6% in armed forces. 10.6% զինված ուժերում դաշնակից երկրների։ In NATO-led operations and missions, it's lower. It is only 5.6%. ՆԱՏՕ-ի կողմից առաջնորդված գործառնությունների առաքելությունների շրջանակներում ավելի ցածր է տոկոսը 5.6% է կազմում։ And we're trying to increase that percentage because we do need more women in our forces and we do need their skills. Եվ մենք փորձում ենք հիմա այդ տոկոսը ավելացնել, որովհետև մեզ անհրաժեշտ են կանայք այդ առաջադրանքների իրականացման ընթացքում, անհրաժեշտ են լրացուցիչ հմտություններով օժտված կանայք։ So we encourage allies and partners to provide troops with a better gender balance, and we are there to assist in providing training and advice and models that can help countries to increase the percentage of women in their troops and in their staff as well. Այսինքն մենք օգնում ենք եւ խրախուսում մեր գործընկեր կամ դաշնակից երկրներին ապահովել գենդերային հավասարությունը զինված ուժերում համապատասխանաբար իրականացնելով կոնկրետ ծրագրեր։ Հիմա ձեր տեսածով եթե դատենք, մենք մոտ ենք այդ ձեր նշած չափանիշներին։ Well, I haven't managed to get exact data for Armenia. I have the impression Armenia is in an initial stage, so it's still below the average. Ես կոնկրետ տվյալներ Հայաստանում այդ հարցով իրավիճակի վերաբերյալ չունեմ, բայց կարող եմ ասել, որ
Ընդհանուր տպավորությունն այն է, որ Հայաստանը միջին ցուցանիշից դեռ ցածր է գտնվում։ But I think it's important to stress that this is not a competition, and also important to stress that both allies, let's say old allies and new partners, they are facing very similar challenges. Բայց մյուս կողմից անհրաժեշտ է նշել, որ դա որևէ կերպ պետք չէ դիտել որպես մրցակցություն, իսկ մյուս կողմից հին դաշնակից եւ նոր միացած դաշնակից երկրները համագործակցում են, փոխգործակցում են։ So it's really an interesting subject because it really allows us to, as I said, deepen this partnership and to learn from each other. It's not so that there's a magic bullet. Այսինքն սա գործընկերական հարաբերությունների ներքո զարգացող հնարավորություն է, այսինքն մեզ հնարավորություն է տալիս ընդլայնելու համագործակցությունը մասնավորապես այդ ցուցանիշը որոշվում է կանանց քանակով զինված ուժերում, թե կան այլ չափորոշիչ։ No, the indicators, how we measure the percentage, that are the data that the nations provide us. Տոկոսային հարաբերության գնահատականի մասին է խոսքը, դա վիճակագրություն է, որը ՆԱՏՕ-ն է մեզ տրամադրում։ And there is no definition and there's no target. Չկա որևէ կոնկրետ սահմանում ու չկա ինչ-որ սահմանաչափ, այսինքն թիրախ, որ պետք է հասնենք ինչ-որ կոնկրետ մակարդակ։ But there's only the common ambition and commitment that we will try to increase the percentage because we know, we have learned it will allow us to do things better. Ընդհանուր փոխհամաձայնեցված հանձնառություն եւ հավակնություն կա կանանց քանակը զինված ուժերում։ Իսկ որ երկիրն է առաջատարը ՆԱՏՕ-ի։ I think the leading country, well, there's some allies that are rather high, including the United States, but probably the highest percentage is not an allied country, but a partner country, and I think that's Australia. Եթե չեմ սխալվում, դաշնակիցի շատ երկրներում բավականին բարձր է տոկոսը, բայց ամենաբարձր տոկոսը դաշնակից երկիր չէ, գործընկեր երկիր, եւ դա Ավստրալիան է։ I think it's important is the percentage is not so very different from one country to another country. Թեև կարևոր է նշել իհարկե, որ այդ տոկոսային հարաբերությունը շատ կտրուկ չի տարբերվում մեկ երկրից մյուս երկիր։ And it turns out to be very difficult to improve. So the improvement, the increase goes very slowly. Եվ ընդհանուր տպավորությունը այսօր այնպիսին է, որ այդ ավելացումը բավականին դանդաղ է ընթանում։ So I'm really fascinated to travel to all the different allies and partners to learn what they are doing and also to see, for instance, from Armenia, what Armenia is doing. Some of the things you are doing, I can also use as examples in other countries. Հետևաբար ինձ համար շատ հետաքրքիր է այս ճամփորդությունն ու ծանոթությունը իրավիճակին կանանց մասնակցության առումով, քանզի փորձը, որ ես կարող եմ քաղել մի շարք երկրներից, կարող եմ փոխանցել մեկ երկրից մյուս երկիր, մասնավորապես բերել Հայաստան կամ Հայաստանից տանել այլ երկիր։ Ես կարող եմ դες հարցեր ուղղել մի քիչ ոչ այնքան կանանց առնչվող։ Ձեզ անձամբ եւ ձեր կառույցին հետաքրքրում է սպառազինության մրցավազքը մեր տարածաշրջանում կամ անհանգստացնում է ավելի շուտ։ I think we're generally concerned about the situation in the region and all the indicators that we have that could potentially destabilize. Մենք ընդհանուր առմամբ այո մտահոգված ենք տարածաշրջանում առկա իրավիճակով եւ մի շարք ցուցանիշների համաձայն բավականին ապակայունացնող միտումներ են նշмарվում։ So NATO is not as such not a player or a facilitator in the efforts, the ongoing negotiations to try and solve the protracted long-during conflicts in the region. But we are strongly encouraging all parties involved to find a political solution as soon as possible. NATO-ն հանդես չի գալիս որպես հակամարտության լուծման կողմերից մեկը, ամենայն դեպս ընդհանուր առմամբ միտված է բոլոր կողմերին խրախուսելու դեպի պատշաճ կարգավորման հնարավորությունները տարածաշրջանում կայունության խաղաղության ապահովման նպատակներով։ Այդ գործում մեր դերը մեզ շատ հետաքրքիր է, դուք ինչպեսին եք գնահատում։ Այդ թվում նաև այն գործնական քայլերը, որոնք մենք անում ենք խաղաղությունը եւ անվտանգությունը հարավային Կովկասի պահելու հարցում։ Well, from my conversations, I have sensed a great commitment in the government, but also at the level of civil society in trying to find openings to normalize the situation. Իհարկե ընդհանուր քննարկումներից ու բազմաթիվ տարբեր հարց ու պատասխաններից, բանավեճերից տպավորությունը այնպեսին է, որ բավականին հանձնառու է ինչպես կառավարությունը խնդրի լուծմանը, այնպես էլ քաղաքացիական հասարակությունը ընդհանրապես, այսինքն բազմաթիվ փորձեր են արվում ինչ որ դռներ բացելու խնդիրը կարգավորելու համար։
Դուք նկատել եք աշխարհում ակտիվացել է կամ շատացել են հակամարտությունների էթնիկ բնույթի շուրջ մտահոգությունները։ Հիմա մենք ուզենք թե չուզենք դա մեզ էլ է առնչվում։ ՆԱՏՕ-ն այստեղ գործնական որևէ բան մտածում է, ինչպես կարելի է լուծել այդ գլոբալ խնդիրը։ I think there's for NATO there's as an alliance not a specific role, and we're obviously an alliance of nations, and the different nations have their own commitments and responsibilities. ՆԱՏՕ-ն ինքնին հանդիսանում է դաշինք տարբեր ազգերի, տարբեր պետությունների, որոնք որ միավորված են կոնկրետ նպատակների լուծման համար, իրականացման համար. So again, as NATO, for instance, we don't have a role in the resolution and the negotiations to find a solution for Nagorno-Karabakh. Հետևաբար կրկին ՆԱՏՕ-ի տեսանկյունից մենք չենք կարող որևէ դիրքորոշում հայտնել Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման առումով. So it's the OSCE Minsk group who is in charge, but we strongly encourage the partners to play their full role and to allow that process to be successful. So we support the Minsk group process. Կա ԵԱՀԿ-ի Մինսկի խումբը եւ մենք ամբողջությամբ միտված ենք աջակցելու ԵԱՀԿ Մինսկի խմբի կատարած աշխատանքներն ու կայացրած որոշումներին. But from the conversations that I also had with representatives, for instance, of women representing women in conflict-affected areas, I was strongly encouraged by their courage and their will to continue to find openings and reach out to women on the other side of the borders. Ինչ վերաբերում է կանանց, որոնք այսօր գտնվում են հակամարտության ազդակիր տարածքներում, ապա ես իսկապես զարմացած էի նրանց ցանկությամբ ու հավակնությամբ բաց ճանապարհով, թափանցիկ ճանապարհով լուծումներ գտնելու խնդրի կարգավորման ուղղությամբ. And I think they're really sincere effort that even in increasingly difficult circumstances, they continue to build those bridges between the different communities. Այսինքն չափազանց ծանր վիճակում գտնվելով նրանք շարունակում են կամուրջներ կառուցել, կապեր ստեղծել համապատասխան կողմերի հետ, համայնքների հետ հարաբերությունները զարգացնելով. And I think it's on our responsibility and obligation to listen to them and to see and to provide a place for them to contribute to this process. Մեր նպատակներից է բխում եւ մեր պատասխանատվության տակ է այսօր լսել նրանց խոսքը եւ նպաստել նրանց կողմից նախաձեռնված գործընթացներին. Also because I'm convinced that those linkages do help to normalize situation, to stabilize and to find solutions. Որովհետեւ ես համոզված եմ անձամբ, որ նման կապերի ստեղծումը, նման կամուրջների կառուցումը հնարավորություն կտա կայունացնելու խաղաղ իրավիճակի բերելու արկա հակամարտությունը. Մասնագիտական որոշակի մոտեցումներ կան, որ երբեմն ՆԱՏՕ-ն երկստանդարտ որոշումներ է կայացնում, ասենք, երբ հակամարտության գոտիներում պետք է ՆԱՏՕ-ի զինվորը մասնակցի եւ տրամաբանական է, որ մասնակցի, չի օրինակ իսլամական պետության դեմ ահաբեկիչների դեմ պայքարում չի մասնակցում, իսկ որոշ վայրերում կարծես դրա կարիքը չկա, բայց ՆԱՏՕ-ի զինվորը մասնակցում է այդ հակամարտության. NATO is, as I said, it's an alliance and we operate by consensus. NATO does what its member states wanted to do. ՆԱՏՕ-ն դաշինք է եւ գործում է փոխհամաձայնությամբ, այսինքն ՆԱՏՕ-ն կարող է գործել միայն այն դեպքում, երբ բոլոր անդամ երկրներն ու դաշնակիցները համապատասխանաբար համարեն, որ նման քայլը ճիշտ են համարում, այսինքն համարեն, որ նման քայլը ճիշտ է. Եվ վերջինը, մենք ավարտում ենք արդեն. Okay, the final question coming to the ամենաթարմ նորությունը դա այն է, որ Իրանի միջուկային ծրագրի շուրջ համաձայնություն է կայացվել եւ այդ շատերը արդեն կարծում են, որ այդ համաձայնությունը կբերի իր հետևից շատ լուրջ փոփոխությունների, այդ թվում նաեւ մեր տարածաշրջանում. Դուք արդեն այդպիսի կանխատեսում կարող եք անել? I think this is a milestone agreement, an historic agreement that has been reached. Նախ եւ առաջ նշեմ, որ սա հիմնակարային պատմական նշանակություն ունեցող համաձայնագիր է, որը որ կնքվել է. I think the normalization of relations with Iran is of key importance to this region, to the Middle East and to global peace. Իրանի հետ հարաբերությունների կարգավորումը չափազանց մեծ նշանակություն ունի ինչպես այս տարածաշրջանի միջին արևելքի, այնպես էլ ընդհանուր ամբողջ աշխարհի համար. So indeed, I think this is a very encouraging sign
And I think also very encouraging that the P5+1 managed to agree with Iran, so to come to a collective agreement on how to ensure that Iranians' nuclear capabilities will solely be used for peaceful means. Շատ դրական ձեռքբերում է, որը առաջին հերթին միտված է ապացուցելու, որ Իրանի միջուկային ծրագիրը միտված է խաղաղ նպատակների իրականացմանը։ Հայաստան առաջին անգամ եկող հյուրերին սովորաբար ասում են ձեր ոտքը բարի լինի մեր երկիր։ Մենք էլ ենք ձեզ դա ասում։ Thank you very much. It's a great pleasure to be in Armenia. I hope to be back soon. I learned a lot. I very much enjoyed the country, the people. It's a beautiful country, and I also was very much encouraged by the very open conversations I had. Շատ շնորհակալություն, շատ ուրախ եմ այստեղ լինելու, շատ հավանում եմ երկիրը, հավանում եմ մարդկանց, գեղեցիկ երկիր է, շատ բարի ժողովուրդ, մասնավորապես այն բաց, ազատ քննարկումների, խոսակցությունների շնորհիվ կարողացել եմ դա հասկանալ։ And yes, I see many opportunities for further partnership and deepening that partnership, and really looking forward to be back and to continue to work with Armenia and Armenians. Եվ պատրաստ եմ ումիտված գործընկերության ու գործընկերական հարաբերությունների զարգացմանը եւ անհամբեր սպասում եմ վերադառնալուն Հայաստան։ Շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ For accepting the invitation. Դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը, ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի կանանց խաղաղության եւ անվտանգության հարցերով հատուկ ներկայացուցիչ դեսպան Մարիետ Շուրման եւ օգնեց մեզ Վլադիմիր Տեր-Ղազարյանը։ Շնորհակալություն, հաջողություն։